մենք մի փոքրիկ հատված ենք դնելու, ճանաչված երկանց, ոչ ճանաչված եական չէ, այնտեղպես երկ, և մի բար ենտեղ չի լինելու, և մենք ես տալու ենք 4 տարբերակ, 4 տարբերակ ենք տալու բարերի, որը դու պետք է ընտրես, որն է ճիշտ։ Իշերային մթության մեջ քայլում եմ փողոցով, քեզ եմ հիշում ու կարոտում եմ երկրորդ։ Ուրեմն, գիշերային մթության մեջ քայլում եմ փողոցով, քեզ եմ հիշում ու կարոտում ես ամբողջ, տարբերակ A, ոտքով, երկրորդ, ձեռքով, այս մի քիչ դուրս չի գալի, բայց համենայն դեպս, երրորդ, հոգով, և չորրորդ, սրտով։ Հա, հիմա դու պետք է ընտրես, քեզ եմ հիշում և կարոտում եմ ես ամբողջ, ոտքով, ձեռքով, հոգով, թե սրտով։ Ուրեմն կարոտել կարելի, հա։ Չորսով է կարաս։ Չէ, ոտքով կարոտելը վերջի մի քիչ դաժան կլի, կապտուկներով, բա։ Ձերքով կարելի է կարոտել, ինչ-որ բան, բայց հոգով ու սրտով ամենատրամաբանականն է, բայց ես պատկերացնում եմ, որ ստեղ սրտով պետք է լինի։ Գիշերային մթության մեջ քայլում եմ փողոցով, քեզ եմ հիշում ու կարոտում եմ ես ամբողջ հոգով։ Հոգով այս անգամ չստացվեց, ոչինչ։